Ճշմարտ ուզում ա քո հետ խօսի, քո ներսը պիտի լցուի կարեկցանքով այդ մարդի նկատմամբ։ Թշնամի կլինի, հարազատ կլինի, բարեկամ կլինի, ով կլինի, կլինի։ Քո ներսը պիտի լցված լինի կարեկցանքով։ Իսկ դու սառը սրտով շպրտում ես միան քո սրտից։ Շպրտում ես միան։ Քո հարազատին անգամ։ Եթե քո մեջ կարեկցանք չկա քո նման ստեղծված մարդի նկատմամբ, դու ի՞նչ մարդ ես։ Դու ի՞նչ քրիստոնյա ես։ Քեզ չափի Աստծո խոսքով, ոչ թե չափի քո խելքով, քո գաղափարով։ Ես ամեն խոսակցություններ մեջ նայում եմ, իմ խոսալու մեջ կարեկցանք կա այդ մարդի նկատմամբ, թե չէ։ Եթե կարեկցանք չկա, ես Աստծուց շատ հեռու մարդ եմ։